Եկող տարի արդեն Ծիծեռնավանքի կսկսենք համայնքի գնել ղեկավար Սիմոն Հարությունյանը հպարտությամբ է նշում. գնել։ գալիք տարի կնշեն բնակավայրի վերածննդի 20-ամյակը։ Առաջին 8 ընտանիքն այստեղ է հաստատվել հրադադարի նախաշեմին 1994 թվականի ապրիլի 4-ին։ Համայնքապետ Սիմոն Հարությունյանն է շատերի նման եկավ, տեսավ ու հիացավ Ծիծեռնավանքով, ու մեկ ընդմեջտ որոշեց ընտանիքով հաստատվել գողտրիկ այս զորակում։ Ճիշտն ասած, եղբայրս ստեղ էր, ես որ եկա եղբայրս մոտ, բնությունը ինչ որտեղ քաշեց, հողը, ջուրը։ Ծիծեռնավանքից բացի համայնքում ընդգրկված է ևս 3 գյուղ՝ Մելիքաշենը, Տանձուտը և Արաղուզը։ Համայնքում ոգևորիչ է տարիների հետ աճող դպրոցականների թիվը։ Գյուղի կրթօջախում ուսում է ստանում 36 աշակերտ։ Նախորդ ուսումնական տարվա համեմատ աշակերտների թիվն աճել է 11-ով։ Ըստ համայնքապետի, Ծիծեռնավանքի, Մելիքաշենի և Արաղուզի ժողովրդագրական ցուցանիշները գոհացուցիչ են, բայց ահա Տանձուտում պատկերը հակառակն է։ Բնակիչները հիմնականում արդեն ոնց որ ասած թոշակառուներ են։ Երիտասարդ ընտանիքներ քիչ են, էլի։ Իսկ եթե բնակեցվեր, լավ բնություն ունի, տարածքներ ունի Տանձուտը։ Գյուղատնտեսական ճյուղերից այստեղ հիմնականում զարգացած է անասնաբուծությունը, հացահատիկային մշակաբույսերով զբաղվողներ գրեթե չկան, տեղացիները պատճառ են մատնանշում, հստակեցված չեն համայնքապատկան հողատարածքների սահմանները, համապատասխան կառույցների կողմից ճշգրտման աշխատանքներն ընթացքի մեջ են, դրանք ավարտելուց հետո պարզ կլինի իրենց պատկանող վարելահողերի ճակատագիրը։ Փաստաթղթերով մենք ունենք արտավայրեր, խոտաշներ, վարելահողեր ունենք, բայց այսօր գնում ենք խոտը։ Գյուղատնտեսական աշխատանքների լիարժեք կազմակերպմանը խոչընդոտում է նաև Արցախյան ազատամարտից մնացած հետքերը, որոշ ճանապարհներ դեռ ականապատ են։ Այս սարի հետևը մոտ 1 կիլոմետր ստեղ ունենք տարածք, որը որ ասում են ականապատված է ճանապարհը, որ արդեն բարձրանանք խոտարներ, դա փակված է, և Տանձուտում ունենք մի 2.5 կիլոմետր էլ ընդեղ ստուգման խնդիր ունենք, էլի, որ ստուգեին արդեն մարդիկ կարային արխային տեխնիկայով դուրս գային դաշտերը։ Լուծում է ստացել Մելիքաշենցիների ոռոգման ջրի հարցը, համայնքի համար դա մեծ ձեռքբերում է համարում Սիմոն Հարությունյանը, բայց ահա խմելու ջուր ունենալը շարունակում է մնալ համայնքի օրակարգային խնդիրներից։ Կրով է, մեքենայով, շալակով, եկեղեցու հայաթը մի փոքր վերել ենք ընդեղից, հույս ունենք, որ մոշաթաղի ջրից կապահով են, էլի, եթե լավ բարերար ունենանք, մի քիչ օգնեն, էլի, ոչ բոլորը, մի քիչ օգնեն, մի քիչ էլ մենք ունենք, մի բան կանենք, աշխատանքը, օրինակ ժողովուրդը, բոլոր աշխատանքը վերցնում է իր ուսերին, մենք կանենք։ Երիտասարդների թվով պայմանավորված նաև մշակույթի տան անհրաժեշտությունն է զգացվում, ասում է համայնքապետն ու կարևորում դրա դերը Ծիծեռնավանքի երիտասարդության շրջանում։ Ճիշտ է, առաջին սոցիալական բան չի, բայց երկրորդ կողմից նայում ես, երիտասարդները շահագրգռված են լինում, եթե կուլտուրայի տունը կա, ինչ-որ զբաղմունք ունեն, հավաքատեղը, կավակվեն, կզբաղվեն, կխաղան։ Գյուղացիները չեն հուսահատվում ունեցած խնդիրներից, ապրում ու արարում են մի շատ պարզ ճշմարտության գիտակցումով, դարերի ժառանգածը պետք է շենացնել, իսկ այդ ճանապարհին առօրյա դժվարությունները չեն կարող խոչընդոտ հանդիսանալ։ Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր